անվտանգության ոլորտից խոսենք։ Այստեղ առաջնահերթությունները ինչպես է պատկերացնում Ուժեղ Հայաստանը։ Ուժեղացնելով մեր տնտեսությունը, մենք ունենալու ենք արժանապատիվ, երկարատև, կայուն խաղաղություն։ Ժողովրդական ալիքի վրա իշխանության եկած մարդիկ վերջին 8 տարում ապացուցել են, որ իրենց իշխանությունը պետք էր առաջին հերթին սեփական կյանքը բարելավելու համար, սկսած միլիոնավոր դրամների պարգևավճարներից մինչև առանձնատներ, որոնք կառուցում են կամ ձեռք են բերում այսօրվա պաշտոնյաները։ Դուք ինչպես եք պատրաստվում համոզել մեր ժողովրդին, որ ձեզ իշխանությունը պետք է ոչ թե սեփական թիմը հարստացնելու համար, այլ Հայաստանը ուժեղացնելու, հարստացնելու համար։ Դրա համար գալիս են արդեն հարստացած մարդիկ, ովքեր հարստանալու կարիք չունեն։ Մենք հարստացնելու ենք հայ ժողովրդին, ի տարբերություն ներկա իշխանություններին, ովքեր բյուջեն լցնում են սեփական գրպանները։